Գնա Ատման և թեստավորման կենտրոնը ասելով պետք չէ հասկանալ միայն ընդունելության քննություններ։ ԳԹԿ տնօրեն Գագիկ Մելիքյանը խոսքը սկսելուց առաջ խնդրեց, որ շեշտվեն նաև ԳԹԿ մնացած գործառույթները։ 2015 ն ամփոփելով Գագիկ Մելիքյանը անդրադարձավ անցկացված լայնածավալ հետազոտություններին, որոնք հնարավորություն կտան բացահայտել Հանրապետության աշակերտների իմացության միջին մակարդակը։ Համապատասխան առաջարկություններ ներկայացնել շահագրգ Մարմիներին, այն է կրթության նախարարությանը, որպեսզի իր քաղաքականությունը ավելի հստակեցնի, մարզպետներին մենք միշտ ուղարկում ենք մարզի կտրվածքով արդյունքները, որպեսզի իրենք տեղային մասշտաբներով բարելավեն իրենց աշխատանքները։ Ուսումնասիրությունները կատարվել են Հանրապետության 14.011 դասարանցիների շրջանում, արդյունքների միջին գնահատականն է հայոց լեզու 5.9 միավոր, իսկ մաթեմատիկան միջինից ցածր 4.5 միավոր։ ԱՄՆ բարձր արդյունքները գրանցվել են վարժարաններում հայոց լեզու 7 միավոր և մաթեմատիկա 6.8 միավոր։ Ըստ մարզերի լավագույն արդյունքցուցեն տվել Շիրակը, այնուհետև գալիս է Երևանը, հետո Կոտայքի մարզը, մնացած մարզերը ավելի հետ են մնում։ Այս ստուգումները պետք է անցկացվեն փուլերով, սկսած 10-րդ դասարանից, արդյունքները պարզ կլինեն 2016-ին։ Ստուգվել է նաև 4-րդ և 8-րդ դասարանցիների գիտելիքը։ Այստեղ արդեն փոքրինչ առաջադրանքներն ավելի այլ բնույթի են, սրանք ավելի շատ մոտեցում են միջազգային ստանդարտներին համապատասխանեցող առաջադրանքներ են, այն առաջադրանքները, որոնք սովորաբար տրվում են միջազգային մրցույթների ժամանակ։ Ստուգատեսն հասկացվել է միայն բնագիտական առարկաների շրջանում, այս անգամ 100 բալանոց համակարգով։ 4 դասարանցիների միջին արդյունքը 52 է, իսկ 8-րդ դասարանցիներին 47։ Թիմս միջազգային ստուգատեսը պետք է պարզի հարավքով կսեն տարածաշրջանի գիտելիքների մակարդակը, արդյունքները պարզ կլինեն 2016-ին։ Աղվան Ասոյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։